քանի միություններ եւ մրցակցում են իրար։ Եվ փաստաբանյամը իրական էր դարձել, թե ինքը որ միությունից է, իրեն հարցնում էին որ միությունից է։ Պետական 2005 թվականին այդ Ղարաբաղի ռեֆորմը եղավ եւ միավորվեցին պալատի մեջ, որը դարձավ ըստիության վարչություն։ Այսինքն կար շրջակայքատավոր ասած ղեկավար փաստաբան, որը կարգավորում է մնացածին։ Ճիշտ է, ստանձանձի պատճառով դա միանգամից չարտարեց, բայց հետագա դա դարձավ այն, որ այդ բանը նման է ամբողջ դիտական աղանդի, ամուսնի ռիգյոյ, այսինքն կա մեկը, որին բոլորը պետք է պաշտպանեն։ Օրինակ, վաղը պետք է այդ հրաշալի կառուցում լինի ժողով, ընդունում են կառավարության փոփոխություն, որով ամբողջ դիտական աղանդի, ամուսնի ռիգյոյ, այսինքն կա մեկը, որին բոլորը պետք է պաշտպանեն։ Օրինակ, վաղը պետք է այդ հրաշալի կառուցում լինի ժողով, ընդունում են կառավարության փոփոխություն, որով արգելվում է պալատի ղեկավարի քննադատություն։ Եվ գիտեք որն է սարսափել, որ գնալու են եւ ընտրել եւ կողմնա դիտել։ Այսինքն գործ ցանկվածը մեկը խեղդ, մեկը թեղտելու է մարդը, դու չգիտես, պայքարես քո վստահորդի համար, թե պայքարես ինքդ քո համար, եթե դու փորձում ես նել ազատ մարդ։ Որպեսզի գործ ցանկվածից ազատվես, պետք է ունենաս այդ մարդած, որ քո չեն ուզում այդ ցանկվածի մեջ դինել, հնարավորություն տաս, որ կայանան առանձին, առանց այդ ներքին կորպորատիվ վտանգներ։ Եթե դիներ այդպես, եթե Ռիգոչյանի օրոք այդ փոփոխությունը չլիներ 2005 թվականի այդ պալատը չստեղծվեր, մենք այսօր Ռոբերտ Քոչյանի օրոք կող կունենայինք կանգնած առնվազն 200-300 իրավաբան, որոնք չգիտելով, ասենք իր քաղաքական հայաստանը սիմպաթիա ունելով իր նախագահության տարիների նկատմամբ ընդունելով սա, զուտ օրենքի բացահայտ եւ կոպիտ խախտումների եւ օրենքի հիմար մեկնաբանության պատճառով կանգնեին այդտեղ, ասել որ սա անդունական է։ Այն ինչ որ մենք բաց ենք թողել ժամանակին, բայց ես համոզված եմ, դա միշտ հնարավոր է վերականգնել, որ ինքը այլ երևի։ Այսքան ասելուց հետո Իգին Հովհաննեսյանի խոսքերի հասկանանք, ինչ է ուզում այդ իշխանությունը։ Իմ կարծիքով դա հնարավոր չէ։ Դա քոշիկա չէ, բաց իշխանությունը։ Ժամանակը դա հստակ ցույց տվեց, որովհետև դատա իրավական բարեփոխումների հայեցակարգը, գիտեք, դա շուտ կիսագրագետ էքսպերտի գրած միտումն է։ Պաստաբանական չի դատական է, որովհետև իրավական։ Դե ուզած չդա հանրադարձ, պաստաբանության դեն հանրադարձ, դա հանրադարձ։ Եվ դիտեք ինչ ընդհանրեն ես այդ ռեֆորմը կասեմ հետեւյալը, ամեն ինչ լավ է, որ կի էլեկտրոնային փոստը պետք է դատարան։ Այդ ամբողջ հարցը դա։ Գումարած անցումային արդարադատությունը պետք է իրականացնել անպայման։ Բոլորին պետք է կանչել, հարցնել ու դրա մասին չեմ խոսում։ Եվ չկա, հասկանաք, մենք չունենք 10-20 իրավաբան կա այս երկրում, որոնք իրենց կարծիքն են փորձում արտահայտել։ Բայց այդ հանրույթը 2000 փաստաբան կա, ուր են այդ 2000 փաստաբանը, ինչով են զբաղվում այդ 2000 փաստաբան կոչվածը։ Լավ, ուր են դա նույն դատախազները եւ դատավորները, ով ասաց հիմա իրենց աշխատանքից դուրս իրավունք ունեն այդ կարծիքը արտահայտելու։ Խոսքը հայտարարություն է, ոչ մի ռեֆորմ չկա։ Մասնագիտացված դատարաններ, երթվել ատենակալների դատարաններ, արբիտրաժային դատարանների զարգացում, ոչինչ չկա։ Կոլեգիալ դատարանը, տեսեք, մեր համակարգը ինչպիսինն է։ Մկրտում են Արմանի ստեղծած համակարգն, այն ֆինանսական հոսքեր կառավարելու համակարգ է, դատական համակարգ, ուրիշ ոչ մի բան։ Այսինքն մի դատավորը կարող է քննել եւ գրպանահատություն եւ համանդրական կարգի տապալում։ Դա չի լինում այդպես։ Ամենա հանճարեղ դատավորը դա չի կարող քննել։ Ֆիզիկապես անհնար է իմանալ այդ ամբողջ սպեկտրը։ Գիտեմ մասնագիտացված դատարան չգիտեմ, առանձնապես ցաներ անցագործությունների համար, գոնե կոլեգիալ դատավորների կազմ լինի առաջիացյալի ձևով քննելուց, այսինքն իրավաբանությունը այնքան է զարգացել աշխարհում, պետք չի եցան, ես ոչ մի նոր բան չեմ ասում, ես վաղուց հայտի բաներ եմ ասում, որ գոնե դա կարդան, վերին ասեն, լավ, 2050 թվին չէ, 2022 թվականին այսպես է լինելու, սա է լինելու, սա է լինելու, ոչ, փաստաբանության մասով ասել եք զարգացնենք հանրային պաշտպանի գրասենյակը, ժողովուրդ ոչ պետք չի, հանրային պաշտպանը անձը կապ չունի, ինքը լավ պաշտպան չէ։ Ինքը ստիպված գալիս է օգնելու խեղճ ու կրակ մարդու, ունի 50-60 գործ, իմ ճանաչած ոչ մի հանրային պաշտպան անուն ազգահունները չգիտի իր պաշտպանյալների գոլորի։ Դա չի կարող դա օգնել։ Հանրային պաշտպանի գրասենյակը պետք է զարգացնի, տնտեսությունը պետք է զարգացնի, որ մարդիկ դիմեն փաստաբանների, փաստաբաններն էլ լավ ապրեն, լինեն անկախ եւ ինքնուրույն եւ ֆինանսապես կայուն։ Սա է պետք զարգացնել, չեմ ասում, որ կառույցն է պետք փոխել, որ ֆեդերալ կոնֆեդերատիվ կառույց է պետք ստեղծել, վերջը փոխվում ամփոփել, շատ ժամանակը չխլեմ, քանի մենք չունենք կայացած իրավաբանական կաստա, մարդիկ, որոնք որ չունեն քաղաքական
այսօրվա առօրյա պահանջ, այլ իրենց միտքը եւ նպատակը դա օրենքն է, իրավունքը, ժողովրդավարությունը, սահմանադրականությունը, մենք միշտ ունենալու ենք նման վայրիվերումներ, օրվա իշխանությունների քմաճուկներին դիմագրավելու ունակություն չունեցող հասարակություն, այսինքն դիմագրավողներ կլինեն, բայց կլինեն քաղաքտիվիստներ, մարդիկ քաղաքական դաշտից, իսկ անկախ կաստա, որոնց որ պահանջը միայն այն է, որ օրենքը պետք է աշխատի բոլոր դեպքերում եւ հստակ եւ հզոր այդ խոսքը ասող ունենք եւ պետք է ունենանք։ Իմ կարծիքով դա է ամենագլխավոր մարտահրավերներից մեկը։